Կարապետյանների փոքրիկ տանը մեծ երաժիշտ դառնալու երազանքով էր ապրում ընտանիքի 5 զավակներից ավակը Սամվել Եղոյանը։ Ամբողջ մտքով ու նպատակներով Սամվելն ուղղվել էր դեպի երաժշտությունը, սակայն պատերազմը փոխեց պատանու բոլոր պլանները։ Երաժշտության մեջ երազանքներն ուտիկ էր, կամ սորվին ակրոճը կսերքել էր տանք իր արետ ավտոտպրոց, բտե էր տանք, որ սորվին կավտո արնիկ իր արետ, իր արետ աշխատին կարնիկ, իր զոտ իրանց բանը երաժշտությունն էր։ 2020 թվականի ամռանը ընտանիքը որդուն բանակ ճանապարհեց Ջրական։ Բաժանումը դժվար էր, սակայն հերթական հանդիպման սպասումը մեծ, որն այդպես էլ չեղավ։ Ճիշտ է, ստեղից գնաց շատ տխուր, շատ։ Շխոր մենք սպես զորով բաժանվանք իր արես, բայց ինքը գիտակցեր, որ պետք է հայրենիքի ծառա է, ինքը գոյեր իր ծառայությունից, ինքը կսեր շուտ ծառայեմ, շուտ գամ, իմ պարտ կսե, ես պետք է կադարեմ։ Նույնիսկ պատերազմի ժամանակ ես ցեցի փախիսամ, ասավ չէ, ինչ-որ բոլորը այդպես է ես չեմ փախնի։ Երկու ամսվա ծառայող էր Սամվելը, երբ սկսվեց 44-օրյա պատերազմը։ 18 տարեկանը նոր բոլորած հայորդին թշնամու արկերի ու կրակի տակ կռվել է մինչև հոկտեմբերի 25-ը։ Այդպես է լուրը հասել ծնողներին, որոնք սակայն վերջին զանգը ստացել են հոկտեմբերի 15-ին։ Ինչպես ու ինչ պայմաններում ընդհատվեց որդու կյանքը, ընտանիքն այդպես էլ չիմացավ։ Միայն աճյունն ասավ ծնողներին 2021 թվականի փետրվար ամսին։ Պապայի հետ խոսած, պապային ասել էր, որ մենք կարծեն առաջնակից ենք կանգնած։ Դրանց հետո էլ խաբար չենք ունեցել, բայց ինքը եղել է ողջ մինչև ամսու 25-ը իրանց միջի սերժանտներից ասեց, որ մենք 4 օր առաջ ենք տեսել, իր արած զրուցել ենք, Եվրոպային հարձակում եղել, երեխեն հետո չենք տեսել, իմացել ենք, որ երեխեն զոհվել է։ Այսօր մարտի 31-ին Սամվելը կդառնար 20 տարեկան, կորուստի ցավ ու միևնույն ժամանակ հպարտություն է պատել հերոսացին ծնողներին։ Առանց Սամվելի կյանքը բարդ է, ծանր է ամեն օրը, որդու ծնունդը առանց նրա կրկնակի է դարձրել վիշտը։ Հպարտ է, հպարտ ենք, բայց ցավն էլ ցավ է, հերթը ավել լավ է, քիչում հպարտ չունենք, մեր երեխեն մեր կողքին։ Հանուն ընտանիքի ավակ որդու հիշատակի ու մյուս 4 զավակների պետք է շարունակել պայքարել։ Դրա համար է, որ Գևորգը, Սամվելի եղբայրը, վերցրել է շեփորն ու որոշել եղբոր կիսատ թողած գործը շարունակել։ Ես ուզեցա իմ աղբորս արեստը շարունակեմ, ես էլ աղբորս շեփորն եմ, հպարտ եմ ես, որտեվ հերոս եղբայրում։ Հայրենիքի համար մղվող կռվում ընկած տղայի տարեդարձն այսօր առանց նրա է։ Ծանր ժամանակները սփոփողն ու հավատն է շնչողը շեփորի ձայնն է, որ շարունակում է հնչել Կարապետյանների ընտանիքում։